Գիտեմ նաև, որ շատ քաղաքացիներ, եթե ոչ բոլոր քաղաքացիները հարց են տալիս, որ հա լավ, պատմությունը պատմություն, հաստատված խաղաղությունը խաղաղություն, բայց ինչպես ենք պատրաստվում կառավարել մեր երկրի անվտանգային սպառնալիքները, մանավանդ որ տեսնում ենք, որ խաղաղության հայտարարությունների արանքում հնչում են հայտարարություններ, որոնք չեն բխում հաստատված խաղաղության տրամաբանությունից։ Իմ պատասխանը այս հարցին, սիրելի հայրենակիցներ, էլի նույնն է, լեգիտիմություն։ Եվ հիմա փորձեմ կարճ բացատրել, թե ինչու եւ ինչ է լեգիտիմություն։ Լեգիտիմությունը մեր միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա հիմնված քաղաքականությունների վարումն է։ Եվ այդ լեգիտիմությունը մեզ թույլ է տալու երկու բան։ Առաջինը, որ մենք ի տարբերություն նախկինի որևէ սահմանափակում չունենանք աշխարհի որևէ գործընկերոջ հետ որևէ տեսակի ռազմատեխնիկական համագործակցություն սահմանելու եւ աշխատելու, նկատի ունենք զենք զինամթերք ձեռք բերելու ըստ անհրաժեշտության։ Ինչը այսօր գործնականում տեղի է ունեցել։ Մեր իրական Հայաստանի գաղափարախոսության շնորհիվ երկրները հերթով մեզ հետ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի շուրջ համագործակցության սահմանափակումները հերթով հանում են։ Եվ բայց այս ամեն ինչը պատերազմի համար չի պետք, այս ամեն ինչը խաղաղության համար է պետք, որովհետեւ լեգիտիմությունը մեր բոլոր դիրքորոշումների եւ մեր բոլոր քաղաքականությունների հիմնվելը մեր ինքնիշխան եւ լեգիտիմ իրավունքների վրա ուրիշներին սահմանափակում է բոլոր դեպքերում եւ մեր հնարավորությունները մեծացնում է բոլոր դեպքերում եւ հետեւաբար լեգիտիմություն սա է այն առանցքային գործոնը, որը պետք է ապահովի մեր անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը եւ ինքնաշխանությունը երկարաժամկետ կտրվածքով։ Այդ թվում նաև այս լեգիտիմության հիմքի վրա մենք կարող ենք զարգացնել մեր բանակը, ձեռք բերել սպառազինություն, ռազմական տեխնիկա, իրականացնել բարեփոխումներ միջազգային գործընկերների հետ, ինչը եւ անում ենք։